ոստիկանության ուժերով շրջափակված է, բոլոր մուտքերն ու ելքերը։ Ինչու եք լալիս։ Մի րոպե ճանապարհ տվեք։ Աղջիկն է, թողեք ինձ տա։ Ճանապարհ տվեք, աղջիկն է։ Չեք լսում։ Ճանապարհ տվեք։ Ճանապարհ տվեք։ Ես պիտի մտնեմ, իրավունք ունիմ հորս։ Հարցնեմ, թե սպասեք, հարցնեմ։ Բացի ճանապարհ տվեք։ Հեռու տարեք։ Հարցրեցի, ես որ հարցրեցի։ Մի րոպե կողմ գնացեք, աղջիկները մտնում։ 24 News-ի հարգելի հետևորդներ, այս պահին Վարդան Ղուկասյանի աղջիկը, դուստրը, երկու դուստրերն են փորձում ներս մտնել քաղաքապետարան, հուզված են նրանք բավականին, սակայն թույլ չեն տալիս։ Մի րոպե ճանապարհ տվեք։ Ոչինչ, ոչինչ։ Պաշտպանեք, դուք էլ չգիտեք։ Ոչինչ։ Գիտեք լավ է դուք պաշտպանեք։ Մայրամ, թուրք եք, դուք հայ չեք։ Բոլորը թուրք եք։ Թուրքի լամուկ եք, էլի են։ Թուրք եք, թուրքի շներ։ Միկրոֆոնը բանի թուրքի լամուկ։ Պատճառ ունի, որ ինքը դերեր է, Բալա ջան, դու գնա։ Մի նկարեք, հա։ Գնա մեղրի ջան։ Մենք Վարդանի ցավը տանք։ Նորմալ է, լավ, լավ։ Գնացեք։ Մի նկարեք, էլի։ Ձեր կադրում Վարդան Ղուկասյանի դուստրն է։ Բարի շտապ, բայց հայ մնանք։ Իշտե դու մի սատկցնենք ով հայ։ Նիկոլն է տանի ետևից էսպես Գոմիկը, գոմիկը։